Այսօրին հանրային լայն քննարկում է ծավալվել Զանգվածային քարոշական արշավի արդյունքում հանրության անգամ Սփյուռքի լայն շրջանակներում տարածում ստացած ՈՄԱ հասարակական կազմակերպության կողմից սկսված Գմբեթ 2 անունը ստացած ամրաշինական կառույցների համար դրամավաքի եւ դրանով իբր պաշտպանական երկրորդ գծում հենակետերի կառուցման շուրջ։ Ոչ պաշտոնապես պաշտպանության նախարարությունը հերքել է իր կապ այդ աշխատանքների հետ։ Դեռ հոկտեմբերի 2-ին այդ առումով պաշտպանության նախարար Սուրեն Պապիկյանին մի քանի կետանոց հարցում էի ուղարկել, որի պատասխանը բավական ուշ միայն հոկտեմբերի 26-ին ստացա, որից պարզ է դառնում, նամակը մոտս է։ ՈՄԱ հասարակական կազմակերպության կողմից պետական բյուջեի միջոցներով Գմբեթ 2 ծրագիրը ֆինանսավորելու վերաբերյալ պաշտպանության նախարարության ուղղված դիմում առաջարկ չի եղել։ Երկրորդ, 23 թվականի օգոստոսին զինված ուժերի ինժեներական զորքերի վարչությունը դիմել քաղաքացի Տիգրան Շահինյանը մաշված անվադուղերի միջոցով քրակակետ պատրաստելու առաջարկով։ Քրակակետը փորձարկվել է պայթեցման միջոցով, որի արդյունքում շարքից դուրս է եկել և դրա զորքերում ներդրման առաջարկը մերժվել է։ 3. Այն մասին, որ նշված կառույցը կոչվում է Գմբեթ 2, զինված ուժերի ինժեներական վարչությունը տեղեկացել է ավելի ուշ 23 թվականի սեպտեմբերին Շահինյանից։ 4. ՈՄԱ հասարակական կազմակերպության կողմից իրականացվող ինժեներական աշխատանքները զինված ուժերի ստորաբաժանումների հետ համաձայնեցված չեն։ 5. ՈՄԱ հասարակական կազմակերպության կողմից պաշտպանական երկրորդ գծում, ինչպես նաև զինված ուժերի պատասխանատվության գոտիներում ինժեներական աշխատանքներ չեն կատարվել։ Ըստ ոչ պաշտոնական տեղեկությունների, այս հասարակական կազմակերպությունը համագործակցելով տեղական ինքնակառավարման մինների հետ կատարել է որոշակի ինժեներական աշխատանքներ։ Եվ պաշտպանության նախարարության կամ զինված ուժերի գլխավոր շտաբի կողմից ՈՄԱ հասարակական կազմակերպությանը ինժեներական աշխատանքների կատարման թույլ տվություն չի տրվել։ Նախկինում հրապարակային ելույթներում զինված ուժերի վիճակի մասին ԱԺ-ը փակ նիստում, կառավարության գործունեության բյուջեի կատարողականի քննարկումներում, օրերս պետական բյուջեի նախագծի շուրջ փակ քննարկման ժամանակ բարձրաձայնել է հասարակական տարբեր նախաձեռնությունների և Հայաստանի պաշտոնական քաղաքականության համակարգմամբ զբաղվող օղակների աշխատանքների համադրման հարց։ Միաժամանակ շեշտել է, որ անթույլատրելի է, երբ այդ աշխատանքները կատարում են լոկ իմիտացիայի համար։ Գմբեթ 2-ը վառ վկայություն է, թե ինչպես իրական արդյունք չարձանագրելով, չդառնալով Հայաստանի անվտանգային համակարգի փոխլրացնող մաս, այն կարող է դառնալ հանրային գիտակցության վրա ազդող իբր պաշտպանական աշխատանքներում անգնահատելի մաս կազմող թեզ։ Իհարկե, պաշտպանության նախարարությունը հերքում իր առնչությունը Գմբեթ 2 անունը ստացած և լայն քարոշության թեմա դարձած նախագծի, սակայն պաշտպանության նախարարության բարձրացիան պաշտոնյաներին էլ է մասել, որ անհնար է թեկուզ իշխանական առանձին ներկայացնելի հովանավորությունը չունենալով նման լայն հնչեղությամբ աշխատանք տանել։ Անգամ նշել եմ այս նախաձեռնության ամենամոլի քարոզիչներից որոշների անունները։ Տարօրինակ զուգակցության Արցախի հայեցական օրերին, ժողովրդային ընդվզման ուսանողական դասադուլերի օրերին, իբր շատ պատահական ակտիվացան ուսանողության և երիտասարդության շրջանում Գմբեթի համար դրամահավաքը, ինչ-որ կարտոնների հավաքման աշխատանքը։ Ազանգում եմ այս մասին Գետ 1 վարկյան չնսեմացնելով մեր երկրի անվտանգային համակարգը զորացնելու, պաշտպանությունն ուժեղացնելու միտված ցանկացած հասարակական նախաձեռնություն, որին անշահախնդրորեն անդամակերպում են մեր բազում հայրենասեր հայրենակիցներ, հատկապես երիտասարդներ, բայց միաժամանակ անհնար է ազանգ չնչեցնել, որ իրականում նման մի քանի նախաձեռնություններ դառնում են լոկ անձնական քարոշչության, դրամավաքների կազմակերպման և հանրությանը մոլորեցնելու իբր անհավանական պաշտպանական մեխանիզմների ներդրման տպավորություն ստեղծելու գործիք։ Նախկինում էլ եղել են նման դրսևորումներ, երբ անհասկանալի դեմքեր, խմբեր զինված ուժերին այս կամ այն նյութական միջոցներ ձեռք բերելու համար դրամավաքներով, ինչ-որ անհասկանալի իբր մարտական հենակետերից լայվերով զբաղվում էին ինքնագործունեությամբ, բարեբախտաբար հետևողական ազանգերից հետո դրանց մի մասը չեզոքացվել է։ Ամփոփելով միտքս, հանրային մեծ քննարկման նման նյութը հարկավոր ուշադրության կենտրոնը պահի պաշտպանության հանձնաժողովը, երբ հարկ եղած դեպքում նաև կազմակերպի շահագրգ իր կազմակերպությունների ու նախաձեռնությունների և գերատեսչությունների հետ քննարկումը։ Շնորհակալություն, պարոն Մանուկյան, ընդունելի է ձեր առաջարկը։ Կարծում եմ, որ վերջին մի քանի օրի ընթացքում հանրային լսարանում այդ քննարկումները բավականին
բովանդակային քննարկումների այսպիսի արձագանքների տեսքով շրջանառվում է եւ կարծում եմ, որ մենք պաշտոնական նախարարության հետ քննարկենք, թե չնայած պաշտոնական նախարարությունը արձագանքել է այդ նախաձեռնություններին, տեսնենք հետագայում ոնց ենք այդ ամենին տալիս պատշաճ գնահատականներ։ Մասնակցեք մեր օրակարգի հարցերին, հարգելի գործընկերներ, օրակարգի առաջին հարցը